Crystalline, Hum of Jur, Patmakan Aghpyurits. Ça e hamaherinak em, ha, vorov vor dnuma khvyarkutsyan, de tul tvtsap 30 varkyan, eli. Uzum em vorpesi tegak linen, vor ais ureman nakhagitsa antsela bolor iravakan phulere, voronk vor tsankatsas nakhagits antsnum, aisinkan mut ka arvum, ureman nakhagitsa ureman կազմակերպական վարչություն, այնուհետև տեղի ունենում համապատասխան հազաժողովի նիստ, եւ այդ նիստի ընթացքում հնչում են ուրեմն առաջարկություններ, որոնք ընդունվում են կամ չեն ընդունվում, այնուհետև դրանից հետո ուրեմն կարող է լինել լրացումներ եւ արդեն վերջնական տեսքով գալիս է ուրեմն օրակարգ։ Ցավոք, պարոն Մանեկյան, հազաժողովի ժամանակ չեն հնչել ձեր կողմից ուրեմն առաջարկություններ, հավանաբար կարծում եմ ձեր բացակայության պատճառով է դա եղել, եւ պարոն Մարկոսի հետ Հարությունյան մի քանի քննարկումներ եղել, որից հետո ուրեմն որոշակի փոփոխություններ տեղի ունեցել։ Ես խնդրում եմ դա հաշվի առնել բոլոր մեր գործընկերներին, որպեսզի չլինի թույլ բռնում։ Շնորհակալություն։ Պարոն Հովանեսյան, բայց մենք մեղավոր չենք, որ դուք ձեր սեփական թիմին ուզում եք օրենքով բռնեք, զորով բերեք նիստի, որտեվ բացակայում եք մենակ դուք։ Տիկին Խաչատրյան, ու չեք կարող կառավարեք թիմ, բերել եք օրենք, եք փոխում սեփական թիմին զորով ավականունիստ բերելու համար, խեղ կատակություն ասա։ Տիկին Խաչատրյան, մի քիչ ձեզ զսպեք, բովանդակային քննարկումները ես հասկանում եմ, որ իրականությունը ցավոտ է, բայց ես սիրում եմ ձեզ ցավեցնել։ Մի քիչ ձեզ զսպեք, մի քիչ ժամանակա վրա։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալություն։ Ես շատ կարճ արտահայտվեմ, ինչպես նկատեցիք, բացի իմ քայլը խմբակցությունից, միայն մյուս խմբակցություններն են դեմ արտահայտվում, եթե սա լիներ մեր խմբակցության դեմ նախագիծ, մեր խմբակցությունից կարտահայտվեն, և շուտով մեր խմբակցությունը միաձայն կողմ կթվարկի նախագծին, և դրանից կզգացվի ով էր կողմ և ով էր դեմ, ում դեմ էր սա, և ով էր շահում և ով էր տուժում։ Շնորհակալություն։ Դրեք ներկա բացականներով նայեք ու տեսեք, քանի անգամ ով է ձեր խմբակցությունը։ Իդեպ, պարոն քաղաքապետ, իմ քայլը խմբակցությունը ունի ավականու անդամներ, որոնք նստաշրջան ամբողջ չեն եկել, եւ դա օրենքով է, ու իրանց պետք է հեռացման հարցը դրվի ավականու նիստ կամ խմբակցության հետ, ոնց է։ Կան ավականու անդամներ, կարող եմ հենց հիմա անվանականել ասել, որոնք ամբողջ նստաշրջան չեն եկել նիստի։ Շնորհակալություն, Տիկին Խաչատրյան։ Եթե օրենքով նախատեսվում որ այդ մարդիկ պետք է դուրս գան ավականու անդամների շարքից, դա պետք է ձեռնարկել եւ անել, ոչ մեկ ձեր ձեռքը չի պահել, խնդրեմ ձեռնարկեք, արեք, գնենք, եթե դա էլ է երևի քվեարկությամբ արվում, ամենայն հավանականությամբ ցավացնելու մասով ասեմ։